Իրանում այսօր նախագահական ընտրություններն տեխնատունները խիստ զտման պրոցես են անցել պահապանների խորհրդի կողմից, բարեփոխական համարվող մի շարք տեխնատուններ քվեարկությանը մասնակցելու իրավունք չեն ստացել, ընտրությանը այսօր մասնակցում են ընդամենը 4 տեխնատու և նման պայմաններում հավանական է համարվում պահպանողական Էբրահիմ Ռայսի հաղթանակը։ Իրանի դատական համակարգի ղեկավար 61-ամյա Ռայսին վայելում է իսլամական երկրի հոգևոր առաջնորդ Ալի Խամենեի աջակցությունը։ 1988 թվականին Ռայսին այն 4 դատավորներից մեկն էր, որոնք արագացված դատավճիռներ էին կայացնում և հազարավոր մարդկանց դատապարտում մահապատժի և կախաղանի։ Իրավապաշտպան կազմակերպությունները նրան մեղավոր են համարում մարդկության դեմ գործած հանցագործությունների համար։ Այսօրվա ընտրություններում նրա հիմնական մրցակիցն է համարվում չափավորական հայացքների տեր Աբդուլ Նասեր Հեմաթին, նա մինչ առաջադրվելը Իրանի կենտրոնական բանկի նախագահն էր։ 500-ից ավելի առաջադրված թեկնածուններից մնացել էին ընդամենը 7-ը։ 2 օր առաջ նրանցից 3-ը ինքնաբացարք հայտարարեցին և հիմա նախագահական ընտրություններին մասնակցում են 4 թեկնածու։ Մյուս 2-ը քաղաքական նպատակահարմարության խորհրդի քարտուղար Մոսեն Ռեզայինը և խորհրդարանի փոխնախագահ Ամիր Հոսեյն Կազիզադեն։ Հաղթելու համար անհրաժեշտ է նվազագույնը հավաքել քվենների 50% պլյուս 1 ձայն։ Իրանի նախագահը ընտրվում է 4 տարի ժամկետով։ Այսօրվա ընտրությունների ամենամեծ խնդիրը կարող է լինել ցածր մասնակցությունը, քանի որ հայտնի գործիչներից շատերը դուրս են մաղվել պայքարից, նրանց կողմնակիցները հնարավոր է չգնան քվեարկության։ Երկրի հոգևոր առաջնորդ Այաթոլլա Ալի Խամենեին այսօր քվեարկելով Թեհրանին ընտրողներին կոչ է արել մասնակցել քվեարկությանը։ Մեյդանդարո սահնեգարդանե ասլի մարդումը با حضور مردم، کشور و نظام جمهوری اسلامی هم امتیازات بزرگی رو Ընտրությունների օրը Իրանի ժողովրդի օրն է։ Այսօր ժողովուրդն է գլխավոր դերակատարը և բեմադրիչը։ Քվեարկությունից հետո ընտրատեղամասում կահավորած ամբիոնից ասել է Խամենեին. Իրանում 59 միլիոն ընտրող կա։ Նախագահական նախորդ ընտրություններին 2017 թվականին քվեարկությանը մասնակցել էր ընտրողների 73%-ը։ Ըստ իրանական ուսանողների հարցումների գործակալության, այսօրվա ընտրությանը ենթադրվում է ընտրողների կեսից պակաս մոտավորապես 42%-ի մասնակցություն։ Պաշտոնյանները ներառյալ գործող նախագահ Հասան Ռոհանին քվեարկությանը մասնակցելու կոչ են արել։ Իրանի պետական հեռուստաընկերությունը ընտրատեղամասերի մոտ հերթերի կադրեր է ցույց տալիս։ Թեհրանի նահանգապետը քվեարկությունը սկսվելու ժամեր անց ասել է, թե ընտրողների մասնակցությունը ավելի բարձր է, քան նախկինում, բայց որևէ թիվ չեր ներկայացրել։ Ընտրությունների նախնական արդյունքները հայտնի կլինեն հունիսի 19-ին։